Կառավարությունը նախագիծ է մշակել, որը նախատեսում է խորացնել Իրանի հետ բեռնափոխադրումների ոլորտում համագործակցությունը։ Նախագծով առաջարկվում է Հայաստանի տարածքով դեպի երրորդ երկիր տարածման, նաև առանց տարածման Հայաստանի տարածք մուտք գործող բեռնատար վարորդների համար ճանապարհային հարկի արտոնություն սահմանել։ Արտոնությունից օգտվելու համար վարորդները պետք է ներկայացնեն հավաստող փաստաթղթեր։ Իրանից Հայաստան յուրաքանչյուր մուտքի համար, եթե բեռնատարի քաշը 30-ից մինչև 44 տոննա է, վարորդը վճարում է 152,000 դրամ, յուրաքանչյուր 15 օրվա համար։ Հասարակական կազմակերպության ղեկավարը հայտնում է, որ Հայաստանի փոխադրողների հետ չեն անցկացվել քննարկումներ։ Դավիթ Մելքոնյանի դիտարկմամբ, Հայաստանի բեռնափոխադրող ընկերությունները Իրանի փոխադրողների հետ համեմատած գտնվում են ոչ մրցակցային պայմաններում, հաշվի առնելով վառելիքի գինը եւ Հայաստանի փոխադրողների կողմից Իրանի տարածքով տարածքի փոխադրումների բացակայությունը։ Խոսքը վառելիքի գնի եւ որոշ դեպքերում նաեւ բավականին դեպքերում նաեւ իրանական կողմից իրանական փոխադրողին անվճար կամ սուբսիդավորված կամ չգիտեմ շատ ցածր գնով վառելիքի տրամադրումն։ Իսկ Հայաստանի Հանրապետության փոխադրողը չի կարող Իրանում նման արտոնություն ունենալ։ Արդեն իսկ այդ սկզբունքով հայկական փոխադրողը դառնում ոչ մրցունակ։ Հայաստանից Իրան մուտք գործող բեռնատարների հայ վարորդները մաքսակետում վճարում են 120 դոլարի չափով գումար, եւ կախված թե Իրանի որ հատված են ուղևորվելու եւ ինչ հեռավորություն են անցնելու, այդ անցած ճանապարհատվացի համար էլ հայ վարորդները գումար են վճարում։ Այսինքն, ինչ որ ազդեցություն յուրաքանչյուր դեպքում դրական կփոխնի ապրանքաշրջանառության վրա, բայց որ նայենք փոխադրողի տեսանկյունից, ապա ես կարծում եմ, որ դա շատ չհիմնավորված որոշում է, այսինքն դրա տակ չկան դրված լուրջ թվեր։ Կառավարության հիմնավորման մեջ էլ նշվում է, որ Իրանի հետ քննարկվում են երկկողմ բեռնափոխադրումների գործընթացը դյուրացնելու ուղղությամբ միջոցառումներ իրականացնել, կարևորելով երկուստեք բեռնափոխադրումների արտոնություններ սահմանելու հարցը։ Հայկական կողմը արտոնությունները սահմանում փոխադարձության սկզբունքով։ Կառավարության հիմնավորման մեջ նշվում է, որ նախագիծը որևէ ռազմավարական փաստաթղթի հետ կապ չունի և պետական բյուջեի եկամուտների ավելացում կամ նվազեցում չի նախատեսում։ Նաիրե Մուրադյան, ժամը լրատվական։